իրենք որ ուրիշին մեղադրում են հիբրիդային պատերազմ սկսելու մեջ, իրենք արդեն այդ հիբրիդային պատերազմը որպես հիբրիդային պատերազմի գործիքներ Հայաստանում բերել են Հայաստան։ Այսինքն սա էլ կարող են գումարել այն պատերազմների շարքին, որը Նիկոլ Փաշինյանի օրոք եղել է, Հայաստանի գլխին բերել են, եւս մեկ վերջի գնալուց առաջ ինքը այս վերջին հիբրիդային պատերազմն է բերում։ Եվրոպացիներին հրավիրել այստեղ մոլդովական սցենարով իր կաշին փրկելու, դա հիբրիդային միջամտություն է, դա հիբրիդային պատերազմի օրինակ է։ Ոչով չի լինում հիբրիդային պատերազմ, հենց այսպես է լինում։ Մուրում էր, փող էր մուրում, չէ, փող տվեք, բան անեմ, չգիտեմ, հիբրիդային պատերազմի դեմ, այդ իրենք գեբելսյան ստախոսությամբ են զբաղված։ Այդ հիբրիդային պատերազմի դեմ պայքարելու անվան տակ փողը բերում են հիբրիդային պատերազմ Հայաստանում սանձազերծելու համար։ Այդ ֆեյքերի ֆաբրիկաները, այդ տարատեսակ մանիպուլյացիաները, տարատեսակ հարցումները, չէ՞։ Դրանք ինչի մասին են խոսում։ Այս հարցումները նաև ինչ նպատակ են հետապնդում, որպեսզի ժողովրդի ուղեղը նախ լվանան, խաբեն, հա, իրականությունը, որովհետև ճիշտ հակառակն է, և նախապատրաստեն առաջիկա այդ ընտրակեղծիքներին, հող են նախապատրաստում ընտրակեղծիքների համար, բայց ժողովրդի ակտիվ մասնակցությունը, ես կրկնում եմ, փոշիացնելու է ցանկացած սոցիոլոգիական հարցում,